Նախագահականի մեծ սրահում տեղավորվելու հանդիսավոր պահին են սպասում մրցանակակիրները։ Մի շարքում բնական ու տեխնիկական գիտություններն են, մյուսում ֆիզիկան ու բժշկագիտությունը, գրականությունը։ Հետո գալիս են երիտասարդ ստեղծագործողները։ Վերջինը ներս մտավ Փիթեր Բալակյանը, քիչ անց նրան կանվանեն մեր ժամանակների Վիլյամ Սարոյան։ Գուցե նաև նրա համար ինչն այս պահին իրեն ուղեկցող թարգմանչի Արտեմ Հարությունյանի ձեռքին է, Բալակյանին Պուլիցերյան դափնի պարգևած օզոնային օրագիրն է։ Հետո դա կդառնա ֆիլմ։ The big poem in the middle, 55 section poem called Ozone Journey. Հատուկ խմբի հետ մասնակցել եմ մեր նախտիների մասունքների պեղումներին, Տեր Զորի Անապատում։ CBS-ին վերածելու է 50 րոպեանոց ֆիլմի։ 30 մրցանակակիրներից նախագահն առանձնահատուկ շեշտում է 3-ի անունը, նաև Բալակյանին։ Փիթեր Բալակյանն իր գեղարվեստական խոսքով է նպաստում հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Փիթեր Բալակյանն իր երկու ամերիկյան և հայկական ինքնություններով ու անգլերենով ցույց տվեց այդ ցավի գեղարվեստական դրսևորման ուժը։ Ամեն ինչ խլացնող ծափերը դադարեցին, երբ Փիթեր Բալակյանը իր եպիսկոպոս պապի Գրիգորիոս Բալակյանի երազանքի մասին խոսեց։ 101 տարի առաջ, ապրիլի 24-ին, Կոստանդնուպոլսում 250 մտավորականների հետ ձերբակալված պապը տարապանքին դիմանում էր հավատով, ցեղասպանությունից հետո իր անկախ Հայաստանը, իր հայրենիքը կծնվի։ Իմ պապն այդ ամենի մասին գրում է Հայ Գողգոթան գրքում, նրա երազանքը Հայաստանի Հանրապետության տեսքով իրականացավ։ Հայաստանը իսկական ոգեշնչում է աշխարհի համար, Հայաստանում այսպիսի մրցանակ ստանալը մեծ պատիվ է։ Սպանեց հայերին, հարցի պատասխանը փնտրել ու գտել են եգիպտոսցի ամուսինները ու հենց այդպես էլ անվանել են իրենց վավերագրական ֆիլմը, արաբերեն առաջին փաստագրությունը հայոց ցեղասպանության մասին։ Արխիվային նյութերով, նկարներով, ականատեսների վկայություններով եգիպտոսցի զույգը 70 րոպեանոց ֆիլմում ներկայացնում է ցեղասպանության ամբողջական պատկերը։ Հայաստանում, Եգիպտոսում ու Լիբանանում նկարահանված ֆիլմը մի քանի ամսում հասցրել է ցնցել աշխարհը։ Արդեն 2 մրցանակ է ստացել կինոփառատոններում, արժանացել հանդիսատեսի համակրանքին։ Սա 3-րդ մրցանակն է։ Մինչև կհայտարարվի հայոց ցեղասպանության ճանաչման գործում ներդրած նշանակալի ավանդի համար, պարգևատրվում են Մոհամեդ Հանաֆի, Նասրին ու Միրիամ Զաքին, նրանց անունը առաջինը Սերժ Սարգսյանը տվեց։ Պարոն Մասիրի տիկին Զաքի, դուք լավագույնս ապացուցեցիք, որ հայոց ցեղասպանության հարցը միայն հայ ժողովրդի խնդիրը չէ, այլ մի ցավ է, որը կիսում են ամբողջ աշխարհի բարի կամքի մարդիկ, անկախ ազգությունից և կրոնից։ Ֆիլմի հեղինակ ռեժիսորի խոսքի հիմքում արդարությունն է, դրա վերականգնումը։ Մոհամեդ Հանաֆին իր ֆիլմը համարում է պատասխան նրանց, ովքեր փորձեցին Հայաստանը ջնջել քարտեզից։ Ֆիլմը ոչ թե պատմության համար է, այլ պատմությունից դասեր քաղելու։ Պատմությունը պետք է ճանաչի այն իրավունքը, որը կորել է արդարության ճանապարհին։ Այն ամոթի բիծը մարդկության վրա, ժամանակն է մաքրել այդ բիծը և խոնարհվել ձեր պատմության առջև։ Պրոդյուսեր լրագրող կինը ամուսնուց հետո ասելիքը կարճ ձևակերպեց։ Այն պահին, երբ Միրիամ Զաքին խոսում էր այստեղ ստացած ուժի մասին, ուղերձի շարունակությունը գրեթե չլսվեց, և ինքներ հուզվել, և ծափերը խլացրեցին ասելիքը։ Այսպիսի մթնոլորտում մրցանակաբաշխության հովանավոր Ալբերտ Պողոսյանն ավելի ոգեշնչվեց։ Նախ պնդեց, որ խիզախ Արցախը ոտքի է կանգնելու, հետո իր մանկությունը հիշեց, ընտանիքի պատմությունը պատմեց, ցեղասպանությունից փրկվելուց հետո Սիրիայում ու Լիբանանում։ Հենց այդ երկրներից է Ալբերտ Պողոսյանն իր հետ բերել մանկության հուշանվերը։ Սիրիայից ու Լիբանանից են վերցրել մանկության հիշողություններս, դրանք մեղրի ու կաթի համուն էին։ Հետո նախագահը հերթով սեղմում էր մյուս ոլորտների մասնագետների ձեռքը։ Նրանք գիտնականներ են, գյուտարարներ, պրոֆեսորներ, ասպիրանտներ ու մագիստրոսներ, յուրաքանչյուրը տաղանդավոր գյուտարար։ Օրինակ՝ մրցանակակիր բժիշկների հնգյակը, ահա նրանք, ովքեր նորածիններին փրկում են իրենց նոր վերակենդանացման մոդելով, ռեանիմոբիլներով։
մեր ուժերով մեջ արդեն կահավորեցինք, հարմարացրեցինք մեր պայմաններին, որպեսզի այդ ռեանիմոբիլը շատ անվտանգ կարողանա նորացնին տեղափոխել, ասենք, Ղափանից Երևան։ Մասնագետներն արդեն որոշել են ինչպես ծախսել դրամական պարգևը՝ $10,000, եղած 2 ռեանիմոբիլներին կավելացնեն եւս մեկը։ Գրականության հանձնաժողովին երիտասարդ Գրիգինի ձեռագիրն է գրավել։ Հիսուսի կատուն պատմվածքն այնպես է գրել, կարծես իր կյանքն է պատմում։ Գրիգինը տեսնում է այն, ինչ մյուսները կարող են նույնիսկ չնկատեն։ Նրա հերոսը նայում է երկնքին։ Դինելով անտուն կարողանում են տեսնել գեղեցիկը։ Ամբողջ ստեղծագործությունը հենց մանկան հայացքի, մաքրության եւ այդ հայացքը մեր մեջ պահելու խնդրի մասին։ Այս պահից Գրիգինն աշխատելու է նոր պատմվածքի վրա, Գերմանիայում բուժվող երեխաների մասին։ Նրանք ժամանակից շուտ կորցրեցին մանկությունն ու մուտք գործեցին մեծերի աշխարհ։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։